Եղիշե Չարենց։ Անքուն գիշերին։ Քնել չի լինում հիմա, երբ այնպես ուզում եմ քնել, ամեն, ամեն ինչ մտքիցս հանել։ Հայացքներս անփակ թափառում են լուռ, ու միտքս տարտամ դեգերում է մութ դաշտերում տխուր։ Մթության գրկում լալիս է դողդոջ լույսը լապտերիս, մեռնող աղջկա հոգեվարքի պես, մեկը բախում է դռներն անցածի, ու հիշում եմ քեզ։ Մոռացված երգի նվագի նման դողում է հոգիս լույս մատների տակ, և ահա մեկ-մեկ շարվում են իմ դեմ պատկերներ, դեմքեր, որ կորել էին առանց հիշատակ։ Այնտեղ մութի մեջ հայտնվում է ահա տեսիլդ գունատ ու տխրադալուկ, օրերի անհայտ մշուշից ելած գունատ այցելու։ Ու հիշում եմ ես անձրևոտ մի օր, մի հին իրիկուն, հեռու երգերի խանդավառ օրոր հարսանիքի հանդես, մաղող անձրևի կաթիլների տակ կանգնել էի ես, է՜, քնել, քնել, աչքերս փակեմ ու սեղմեմ ամուր ու չմտածեմ ոչնչի մասին։ Մի՞թե երբեմն չէինք միասին, ախ, օրոր, ասա, անդոր ու օրոր։ Քնել եմ ուզում, գիշերն անցկացավ, երազ էր արդյոք, զառանցա՞նք, թե ցավ։ Ցավ, ցավ էր, անշուշտ, դու երբեք, երբեք ինձ չես ժպտացել, քո ժպիտն անգամ ցավ է թվացել իմ հոգուն տկար, ես քեզ կանչեցի երկար ու երկար, դու չեկար, չեկար։ Ցանկացա լինել քո դեմ մի հլու ու անկամ գերի, և ես իմ սիրով քեզ ձանձրույթ բերի։ Օտար էր հոգիս քեզ համար, ինչպես օտար դաշտերից բերած ծաղկեփունջ, տանջանքի վարդեր, հույզի ծաղիկներ, երազի աստղեր, հույսերի ցոլքեր ու կարմիր, կարմիր խաշխաշներ ցավի, այս ծաղիկներով զարդարված հոգիս քեզ նվեր բերի, որ քո կույս հոգին իմի հետ ցավի, ու ես չեմ հիշում, թե ինչպես մի օր, օտար, անմեկին, ես քեզ կորցրի նոր կյանքի շեմքին։ Չէ, դու գնացիր, չգիտեմ, թե ուր, ես էլ գնացի, իհարկե, այնտեղ, ուր ապրել ես դու երկար ժամանակ, ապրել չէր լինի, չէր լինի տեսնել լույսերը ձեր տան, չէր լինի տեսնել լայն փողոցը ձեր, որ մինչև հիմա ես չեմ մոռացել։ Թողնենք, ախ, ինչ հոգ։ Չէ, որ չգիտէ, չգիտէ ոչ ոք, թե ինչու կյանքում այսպես է եղել, սերը մեզ համար արցունք ու արյուն, սերը մեզ համար մահվան գին ունի, իսկ կնոջ համար հրճվանքի գինի, այս անքուն, անքուն ու լուռ գիշերին, ախ, էլ չեմ ուզում վերհիշել կրկին անցյալը անմիտ ու անմխիթար, էլ ինչու ես դու գալիս անդադար և ուշ գիշերով փորել ես ուզում իմ հոգին տկար։ Դրա համար ես դու այստեղ եկել, օ՜, նենգոտ տեսիլ, ուզում ես հոգուս վերքերը պեղել, որի գանձերը չուզեցիր տեսնել, օ՜, զզվելի կին, քեզ արատ է պետք, սին արատ հոգու, որ լավ ծիծաղես ու չարկամ խնդաս, և ամբողջ հոգով հրճվանքից թնդաս, ուզում ես պատմեմ, թե ինչպես հանկարծ ինձ համար փոխվեց ամեն, ամեն բան, և ես կորցրի երազի ճամփան։ Մի գիշեր էր մութ, անձրև էր գալիս, խավար էր իջել իմ մթնած հոգում, ամայությունն էր հեկեկում այնտեղ, հին, անվերադարձ երազների տեղ, և ես դուրս եկա, ցեխոտ փողոցով քայլեցի երկար, չգիտեմ, թե ուր, ինձ համար արդեն ճանապարհ չկար։ Երկար քայլեցի, և իմ դեմ ահա մի երկար փողոց, հեռվում դեղին տարտամ կրակներ, և ես մոտեցա այն կրակներին, որոնք իմ սրտին մի հին լուր բերին, մի հին լուր, հոգուս մեջ պահված ծածուկ, և ես այն շեմքը անցա կամացուկ, ու այս եմ հիշում. մի հին անկողին թաղված մշուշում, ու մի մերկ մարմին ու ցավոտ, ճնշված հեկեկանքը իմ, ու դուրս եկա ես։ Զգացի միայն, որ ցուրտ է քամի, որ կյանքն ինձ համար էլ կատակ է մի, ինձ համար մեռավ ամեն սրբություն։ Գնա, սիրելիս, թող կյանքը գլխիս մրրիկներ տեղա ու մոխիր ցանի, էլ ոչ մի զղջում իմ երազը հին հետ չի դարձնի, գնա, սիրելիս, ու թող մի վայրկյան քեզ մտքից հանեմ, ուզում եմ քնեմ, ախ, ինչպես քնեմ։